Բարի եկո, եթերում ուրվագիծն է, ես Պետրոս Խազարյանը, սիրելի ստատողներ, եկող շաբաթ մեր ազգային ժողովը կքննարկի Եվրասիական տնտեսական միությանը միանալու պայմանագրերը եւ ըստ էության, քանի որ որևէ մեկը չի կասկածում, որ մեր պարլամենտը կվավերացնի այս պայմանագրերը, մենք արդեն իրավաբանորեն լրջագույն քաղաքական դիրքորոշում կհայտնենք, կգտնվենք այսպես արևմուտք, արևելք, Ռուսաստան հակամարտության մեջ որոշակի դիրքավորման մեջ, ինչը անկասկած քաղաքական, տնտեսական շատ լուրջ ազդեցություն կունենա Հայաստանի հետագա ապագայի վրա։ Այսօր գովազդային կարճ եւ թանկ վարքյանեցում մենք կքննարկենք թե այս խնդիրը, թե Ղարաբաղյան հակամարտության շուրջ տեղի ունեցող իրադարձությունները, քանի որ սրանք այս երկու իրադարձությունները ուղղակի վերաբերվում են մեր անվտանգության եւ շեշտակի ազդում են ոչ միայն տարածաշրջանի մեր պետության, այլև վերջին sense ուղակով յուրաքանչյուրիս կյանքի բարեկեցության եւ որակի վրա։ Այսպես, սիրելի ստատողներ, մենք հետևում ենք ներքաղաքական եւ արտաքին քաղաքական զարգացումներին, այսօր մենք զրուցելու ենք Modus Vivendi կենտրոնի ղեկավար Արա Պապյանի հետ, բարեկո պարոն Պապյան, շնորհակալություն հրավերելու համար։ Թուրքիայում հրատարակվեց Թոմաս Դե Վալի Ղարաբաղյան հիմնահարցի մասին գրքի թուրքերեն թարգմանությունը եւ այստեղ Վալը կարծիք է հայտնում, որ Ղարաբաղյան հակամարտությունը շատ լուրջ ներուժ ունի վերսկսվելու։ Համաձայն եք թե ոչ։ Ես համաձայն չեմ, որովհետև չեմ կարծում, որ մեծ տերությունները շահագրգռված են պատերազմը լայնածավալ առումով վերսկսելու առումով եւ նաեւ լայնածավալ պատերազմը Ալիևի ընտանիքի շահերից չի բխում։ Ինչու՞։ Որովհետև պատերազմը սկսում են այն ժամանակ, երբ կա հավաստի գոնե կանխատեսում, որ հնարավոր կլինի հաղթել վերջնականապես եւ հնարավոր կլինի հաղթել առանց լրջագույն կորուստների։ Ակնհայտ է, որ այսօր Ադրբեջանը չնայած այդ զենքի հսկայական քանակի, չունի այդ ներուժը, որ ասենք վերջնականապես ջախջախի հայկական բանակը եւ Հայաստանը առանց ստանալու համարժեք պատասխան։ Պիտի հիշենք, որ մեր խնդիրները տարբեր են, մենք պաշտպանելու խնդիր ունենք, որ ավելի թյուրին է, իսկ իրենքը հարցածկողական են եւ իրենց համար խոցելի կետեր ունեն, հիշենք գազամուղ, երկաթգիծ, նավթամուղ, այդ կետերը շատ խոցելի են։ Իսկ պատերազմի ժամանակ որևէ մեկը չպիտի այսպես ասած խղճահարությամբ դիմացին մոտենա, որտեվ պատերազմը Նավայնիե как նավայնիե։ Հա, պատերազմ։ Այսինքն հսկայական սպառազինելով միլիարդավոր դոլարներ ծախսելով Ադրբեջանը բլեֆ է անում։ Չէ, բլեֆ չի անում, այդտեղ տարբեր կարծում եմ գործոններ կան։ Իհարկե պիտի ինքը զինվի, պարզապես ինքը սպասում է ավելի հարմար քաղաքական իրավիճակի, ամեն դեպքում ինքը պիտի զենք ունենա, որպեսզի կարողանա այդ իրավիճակից օգտվել։ Դեռևս կարծում եմ նման իրավիճակ չկա։ Մյուս կողմից այդ զինատեսակների մի զգալի մասը ոչ միայն ուղղված են հայկական կողմի դեմ, այլ հիշենք նաև այդտեղ կա վտանգ իրանական առումով, Կասպիցովի առումով դա կա, չմոռանանք նաև զենքի առևտուրը, որը փակ ոլորտներից մեկն է ընդհանրապես պետության եւ պետության բյուջեի հսկայական կոռուպցիոն ռիսկեր իր մեջ պարունակում, մեծ գումարներ գրպանելու եւ դա էլ կա այդ ամբողջի մեջ։ Այնպես որ Ալիևը սա անելով ըստ էության նաև մեզ ներքաշում է սպառազինության մրցավազքի մեջ, որը մեր վրա շատ ավելի ծանր է նստում, քան Ադրբեջանի, անգամ եթե մենք ավելի էժան գներով ենք առնում։ Եվ քիչ։ Եւ քիչ, բայց միևնույն է, դա մեր վրա շատ ավելի ծանր է նստում։ Հիշենք, որ Ադրբեջանի ռազմական բյուջեն 3.8 միլիարդ էր, հիմա որոշվեց եւս 1 միլիարդով ավելացնել հենց բառացիորեն 1 ամիս առաջ նման հայտարարություն եղավ, որ հաջորդ տարի եւս 1 միլիարդով ավելացվելու, այսինքն գրեթե 5 միլիարդ դոլարի զենք պիտի առնեն տարեկան։ Պարոն Պապյան, հայկական կողմը ոչ պաշտոնական առումով, բայց թե Ղարաբաղում, թե այստեղ հնչեցնում են կարծիքը, որ ուղղաթիռի խփվելուց հետո միջազգային հանրության արձագանքը adekvat չէր, համաձայն եք թե ոչ։ Իհարկե adekvat չէր, որովհետև ճնշող մեծ մասամբ հայտարարությունների մենք տեսանք։ Լոյալ էին, չեզոք։ Չեզոք էր, այսինքն լղոզված հայտարարություններ էին, առաջին եթե անգամ նշվում էր ուղղաթիռի խփվելու մասին, Կոչ էին անում նախ չէին նշում ում ուղղաթիռը եւ ով։ Այսինքն ես միայն հիշում եմ
1-2 դեպք, երբ որ նշվեց հայկական ուղղաթիռը խփվել ադրբեջանցիների կողմից, մեծ մասամբ չկար անգամ դրա տարբերակում, իսկ մարդկանց մեծ մասի վերջը չգիտի, չէ՞, այդ մանրամասները։ Իսկ երկրորդ մասով կողմերին զսպվածության կոչ էին անում։ Կարծում եմ, որ ավելի դատապարտող պիտի լիներ, դա չեղավ մի շարք պատճառներով։ Առաջինը վերջնականապես որևէ մեկը չի ուզում Ադրբեջանի հետ հարաբերություններ փչացնի, անգամ Մինսկի խմբի համանախագահները, իրենք այդ բոլոր երկրներն ունեն իրենց շահերը այդտեղ։ Մյուսը այն է, որ անգամ մեր ամենամոտ դաշնակիցը Ռուսաստանի բանի մեջ հսկայական շահեր ունի Ադրբեջանում եւ դեռ հայտնի չի, այսինքն եթե մեծ պատերազմ կազմակերպվի Ռուսաստանի դիրքորոշումը ինչ պիտի լինի։ Գոնե հիմա մեզ համար առանձնապես ինչ ասեմ, ցանկալի դիրքորոշում չի, որ ինքը ունի։ Արևմուտքի առումով պիտի շեշտեմ, որ Արևմուտքը Հայաստանը սկսել է ընկալել որպես իմ թշնամու բարեկամը, իմ բարեկամը չի սկզբունքով։ Այդ որ դուք նշեցիք Եվրասիական տնտեսական միության մասին, Արևմուտքը սա ընկալում է որպես քաղաքական ծրագիր, քաղաքական պրոյեկտ վերականգնելու ՍՍՀՄ-ը, իսկ Արևմուտքի իր շահերի տեսանկյունից համարում է, որ դա խիստ վտանգավոր։ Դրա համար իրենք ամեն ինչ անելու են, որ դա չկայանա, կայանալու դեպքում էլ դա արագ, ոնց որ ասած, տրոհվի, կործանվի եւ այլն, հետեւաբար մենք արդեն հայտնվում ենք հարվածայի թիրախում, այդտեղից էլ բխող նաեւ քաղաքական անդրադարձ, մեկնաբանություններ նկատելի է, չէ՞, որ անցյալ տարվա սեպտեմբերի 3-ից հետո Այսինքն մեզ իրոք տենց են ընկալում։ Այո, մեզ այդ Ռուսաստանի ինչ որ ավելին ես ձեզ ասեմ, ես հուլիսի սկզբին ինձ Միացյալ Նահանգների բարձրաստիճան պաշտոնյա ասած մի հարց տվեց եւ բառացիորեն մի շաբաթ առաջ Թեհրանում, այսինքն երկու ծայրահեղ երկրներ, չէ՞, թվում ասացին, արդյոք կարելի է անցալել Հայաստանը որպես անկախ պետություն։ Բառացի այդ հարցը եւ երկուսն էլ նույն նախադասությամբ, որտեւ արտաքին քաղաքականության իրականացումը, կարողությունը իրականացնել արտաքին քաղաքականության պետության ինքնիշխանության չափորոշիչներից մեկն է։ Ասենք կա Մոնտեվիդեո կոնվենցիա 1932-ի, որի 4-րդ կետը դա է։ Այսինքն այստեղ հենց լուրջ հարց է առաջանում, երբ որ շատերը որ ասում են, դե մենք մասամբ ենք մեր ինքնիշխանությունը զիջում, մասամբ չկա։ Կա, օրինակ Եվրամիության երկրները մասամբ զիջել են իրենց ինքնիշխանությունը։ Չէ, այդպես չէ, Եվրամիության պարագային այնուհանդերձ այնտեղ չկա վերպետական մի մարմին, որը ինքը որոշում է եւ ինքստինքյան այդ որոշումը մտնում է ուժի մեջ։ Դա ամեն մի երկիր ի վերջո պիտի ինքը որոշի եւ տա իր համաձայնությունը։ Մեմոտեն չի։ Չէ։ Եվրասիական տնտեսական միությունը այդպես չի, Եվրասիական տնտեսական միության մեջ հենց կան մարմիններ, որոնց որոշում բարձրագույն տնտեսական հենց այդ հանձնարարը, որի որոշումը ուղղակիորեն պիտի սկսի գործել։ Այսինքն արդեն սա Չէ, բայց այնտեղ մենք ունենք մեր ներկայացուցիչը, առանց որի IOE չի որոշում հնարավոր չի ընդունել։ Չեղավ նույն բանը։ Չէ, չեղավ, որովհետև այդ ասում են կոնսենսուսով պիտի լինի 3-ական ներկայացուցիչ, հիմա մենք ունենանք 1 քվեարկելու 1 ձայն 3 ներկայացուցիչով։ Չէ, չեղավ այդ բանը, որովհետև ձայները կընդունվեն որակական մեծամասնությամբ։ Չի լինի։ Մենք օրինակ Եվրոմիության պարագայում ունենք բազմաթիվ դեպքեր, որ օրինակի համար նախ այստեղ շատ կարևոր մի հանգամանք կա Եվրոմիության եւ մեր պարագան Եվրասիական տնտեսական։ Չկա մի որևէ երկիր, որը Եվրոմիության անդամակցի առանց այսպես հանրաքվեի։ Այսինքն ժողովուրդը տվել է իր համաձայնությունը։ Մենք դեպքեր գիտենք, որ հանրաքվեն արել, ժողովուրդը չի տվել իր համաձայնությունը։ Հետևաբար, եթե զիջում կա ինքնիշխանության մի մասի, դա ժողովրդի ինքնական որոշումն է։ Մեր պարագային հանրաքվե տեղի չի ունեցել։ Իսկ ես կարծում եմ, որ հանրաքվեն անհրաժեշտ էր, բացատրեմ ինչու։ Որովհետև երկու հանգամանք։ Առաջին, երբ որ մենք ՍՍՀՄ-ից մեկ այլ միությունից ենք դուրս գալիս, մենք դա դուրս ենք եկել հանրաքվեով եւ բավականին բարձր տոկոսով, այսինքն 97-98%։ Այսինքն ժողովուրդը քվեարկել է հանրաքվելով անկախության օգտին։ Հիմա մտնելով այդ մասամբ կորցնելով մեր ինքնիշխանությունը, նույն մեխանիզմով դա պիտի արվեր, որովհետեւ եւ այսօրվա մեծամասնությունը խորհրդարանում հանրապետական կուսակցությունը, որը կողմ կքվեարկի, եւ հանրապետության նախագահը իրենց ընտրական ծրագրի մեջ
չէին նշել, որ իրենք պատրաստվում են Հայաստանը տանել անդամակցության որևէ միության։ Եթե ընդունենք, որ անգամ ընտրությունները եղելա բոլորը լավ, այնուհանդերձ այդ ծրագրային հիմնադրույթ չի եղել, սա լրջագույն։ Ես կարող եմ ասել, որ սա ամենալուրջ քաղաքական որոշումն է, այս մեր անկախության բոլոր 23 տարիների ընթացքում, եւ առանց հանրաքվեի նման մի բան անել եւ բավականին, այսպես ասած, վիճահարույց փաստարկների հիման վրա, կարծում եմ ճիշտ չէ։ Շատերը ասում են, որ պարոն Պապյան, այս որոշումը այլընտրանք չուներ։ Համաձայն եք թե ոչ։ Մենք չունենք ուղղակի այլընտրանք։ Չէ, այլընտրանք միշտ կա։ Ուրիշ բան, որ այդ այլընտրանքները հաճախ պիտի զարգացվի, հասունացվի, բայց մենք այդ այլընտրանքային ճանապարհով գնում ենք, բայց գլխի չենք ընկել, որ կա անվտանգության խնդիր։ Այսինքն անվտանգությունը, կարծեմ, մեր հանրապետության անվտանգությունը, բացի որ հիմնական երաշխավորը բանակն է, դա կարծեմ Ռուսաստանի այդ երկկողմ պայմանագրերի եւ հապկի շրջանակում, չէ, ինչ էր նշանակում չէր բավարարում, այսինքն իմաստով։ Չէ, կներեք, այդպես չի։ Ուրեմն ստացվում է մի բան, որ դուք կարող եք պայմանագիր կնքել մի երկրի հետ, այդ երկիրը կարող է ստանձնի պարտավորություններ, հետո ընթացքի ժամանակ փոխի խաղի կանոնները եւ ասի։ Միշտ էլ այդպես է։ Դե ուրեմն այդ դեպքում արդեն առաջանում է մեկ ուրիշ վտանգ, որ ինչ երաշխիք, որ այս Եվրասիական տնտեսական միության պայմանագրերը, որ պիտի ստորագրվեն կամ այդ կանոնակարգերը պիտի գործեն, որտեվ ուժեղը միշտ այդպես է անում, այսինքն հաջորդ անգամ ուժեղը կարող ասի ճիշտ է, մենք ստորագրել ենք մի պայմանագիր, որը ինչ որ պահանջներ է դնում, հիմա ես փոխում եմ խաղի կանոնները, հիմա այսպես պիտի լինի, այնպես պիտի լինի։ Սա խիստ մտահոգիչ է։ Եվ ասեմ, նրանք ովքեր այս փաստարկը բերում են իբր հօգուտ Ռուսաստանի, սա Ռուսաստանի դեմ փաստարկ է, այսինքն դե Ռուսաստանին իրենք ներկայացնում են որպես մի անվստահելի դաշնակից բոլոր առումներով եւ մեկը, որը կարող է, ասես ասած, ձեզ վնասի, այսինքն չէ, փաստարկներից մեկն է ասում։ Դե մեր աչքի դիմաց է Ուկրաինայի եւ Վրաստանի օրինակը, մեկը հողերը կորցրեց, միտեղ քաղաքացիական պատերազմ։ Նու հողեր կորցրելը մի քիչ այլ առումով, ես կարծում եմ դա արդեն վաղուց էր կորցրել Վրաստանը, խնդիրը այդ չէ, չէ, բայց այստեղ ուրեմն ընդունենք, որ դա հարկադրանք է։ Հարկադրանք է, խոսքը նա է, որ եւ Վրաստանը եւ Ուկրաինան ակնհայտորեն հակադրվեցին Ռուսաստանին։ Հիմա մենք ասում ենք, եթե մենք էլ գնայինք այդ ճանապարհով, մի այսպիսի բանը լինելու էր այստեղ։ Այսինքն դուք ասում եք, որ Ռուսաստանը Հայաստանում կհրահարի քաղաքացիական պատերազմ։ Չգիտեմ ինչ կհրահրեր, դա արդեն ճաշակի եւ երևակայության հարց է, բայց կհրահրեր։ Դե ուրեմն եթե Ռուսաստանը Եթե մենք ակնհայտ նրանց շահերի դեմ գնանք։ Չէ, նախ մենք ակնհայտ նրանց շահերի դեմ չենք։ Չէ, նրանք այդպես են ընկալում։ Եվրոպայի հետ այդ արևելյան գործընկերությունը ակնհայտ Ռուսաստանից այդ տարածքը փոկելու քայլ էր։ Եվրոպան մեզ ասաց կամ Չէ, փոկելու քայլ չէր, որովհետև առևտուրը Եվրոպայի հետ, եթե մենք ունենայինք ավելի լավ պայմաններով, այսինքն ազատ առևտրի եւ այդ համապարփակ, բան, չէր նշանակում, որ մենք պիտի կամ դադարեցնենք առևտուրը Ռուսաստանի հետ, կամ առավել եւս չեղյալ հայտարարենք ռազմական մեր համագործակցությունը։ Ի վերջո մենք երբ խոսում ենք անվտանգության մասին, Պետրոս, չպետք է մոռանանք, որ անվտանգությունը միայն բանակը չի եւ զենքը չի։ Անվտանգությունը խորքի մեջ խարսխված է տնտեսության վրա եւ Եվրոպան ու Արևմուտքը շատ մեծ ավելի հնարավորություն ուներ տնտեսապես Հայաստանը կայունացնելու։ Այսօր մենք մտնում ենք մի միության մեջ, որտեղ տնտեսությունը անկումի մեջ է, անկումը կշարունակվի եւ դեռ պարզ չի ինչ ապագա այդ ամբողջը կունենա։ Դա բոլորն են ընդունում, պարոն Պապյան, բայց մարդիկ ասում են ճիշտ է, բայց մենք ունենք Ղարաբաղի խնդիր, Թուրքիայի հետ խնդիր, Ադրբեջանի հետ խնդիր, եւ եթե մենք չընդունենք Ռուսաստանի խաղի կանոնները, մենք ստեղ խնդրեմ կունենանք։ Եթե մենք անվտանգության խնդիր ունենք Ղարաբաղում, ստեղ տնտեսությունը Ռուսաստանը եւ ՀԱԲԿ-ը արդեն պաշտոնապես մի քանի անգամ հայտարարել է, որ Ղարաբաղի պատերազմի պարագային ինքը չի միջամտելու։ Այսինքն Ղարաբաղի հարցով ինքը երաշխավոր չի։ Մենք տեսանք նաեւ, որ Հայաստանի սահմանների հարցով եւս երաշխավոր չի։ Մենք տեսանք Տավուշի դեպքեր, մեր գյուղերը գնդակոծեցին, որևէ դատապարտող բան չեղավ։ Բայց մեր իշխանությունը ասում են ՀԱԲԿ-ի կանոնադրությամբ մենք պետքա դիմենք, որ իրանք դատապարտեն, բայց կամ օգնեն, բայց քանի որ մենք մեր ուժերով դա լուծել ենք, կարիք չկար ՀԱԲԿ-ի։ Մենք մեր ուժերով տեղը դրեցինք ադրբեջանցիներին։ Ինչու է դիմենք ՀԱԲԿ-ին։
Չէ, ամեն դեպքում դիմելը չէ, ես չեմ ասում դիմեին, որովհետեւ միջամտի, բայց խոսքը դատապարտելու մասին է, դիրքորոշում արտահայտելու մասին է, որ դա չարվեց։ Հետո գիտեք ինչ է, հենց այդ ձեր ասածից ելնելով, որ խաղի կանոնները կարող են ընթացքի ժամանակ փոխվեն, հենց դա է, որ այսինքն վստահությունը պետությունների միջև թղթից ավելի կարևոր է փոխադարձ վստահությունը, այսպես ասենք, եւ պատմական որոշակի անցյալը, թե ինչպես այդ պետությունը այդ վարքը ունեցել։ Ցավոք սրտի, երբ որ մենք նայում ենք Ռուսաստանը, որ երաշխավոր է եղել Սերբիայի անվտանգության, տեսանք ինչ եղավ Սերբերի հետ, նույն Աֆղանստանի Նաջիբուլլա, այս վերջի տարիներն եմ ասում, այս սովետական միությունը արդեն ճիշտ է, այլընտրանք ունենք, այլընտրանք ունենք։ Որն էր մեր ռազմական առումով գոնե, չէ, ռազմական առումով մենք պիտի շարունակենք էլի համագործակցությունը։ Չէ, եթե խոսքը գնում Բայց եթե ուզում եք շարունակեք, ապա, չէ՞ որ այդ նախադասությունը կար, ապա կանեք այն ինչ որ հիմա անում եք։ Ի վերջո աշխարհում կան բազմաթիվ ռազմական անվտանգության շրջանակներ, որոնց հետ կարելի է խորացնել հարաբերությունը։ Եթե ուզում եք ՆԱՏՕ-ի անունտամ, հենց նույն ՆԱՏՕ-ի հետ, մենք ունենք ՆԱՏՕ-ի հետ կնքած համապատասխան պայմանագրեր, դա պիտի ընդլայնվի եւ շարունակվի։ ՆԱՏՕ-ի զորքերը չեն գա կանգնեն մեզ սահմանից, որ պաշտպանեն ՆԱՏՕ-ի անդամ Թուրքիայից։ Չէ, այդ Թուրքիայի դայք, ես դες ասեմ, իսկ դուք վստահ եք, որ ռուսները մեզ Թուրքիայից կպաշտպանեն։ Համեն դեպս զորքերը ստեղ են։ Կներեք, զորքերը ստեղ էին նաև 17 թվականին, բայց հետո այդ նույն զորքերը մեզ չպաշտպանեցին, նաև ավելին ասեմ, ցեղասպանության տարիներին Ռուսաստանը երաշխավորն էր արևմտյան հայության, անվտանգության երաշխավորն էր Բերլինի կոնգրեսի պայմանագրով։ Ինչ արեց, ոչինչ չարեց։ 17 թվականին զորքերը այստեղ էին, 18-ին այստեղ չէին, 20 թվականին առավել եւս, նա ընդհանրապես զինեց մեր դեմ կռվող զորքերին։ Մեր երաշխավոր, այո, արևմուտքը մեր երաշխավորը երբեք չի եղել։ Մեր երաշխավորներ Կիրովաբադի, Սումգայիթի, Բաքվի պարակային, էլի չարեց։ Հետևաբար ուզում եմ ասեմ, Մուսալերում մանդատ ունեին, ինչ արեցին։ Նավերը նստեցին, կրկեցին։ Չէ, ես չեմ ասում, որ նրանք առանձնապես մի լավն էին կամ լավ բան արեցին։ Դուք եք ասում, որ այն նա մեր երաշխավորն է, ես ասում եմ, որ այդքան հաստատական մի ասեք մեր երաշխավորն է, որտեղ մենք չգիտենք դեռ ինչ կա։ Դուք ճիշտ եք, բայց կային ինչ կա։ Մյուսը ընդհանրապես չկա։ Բայց երկրի տնտեսական զարգացման համար Ռուսաստանը եւ Եվրասիական տնտեսականությունը ապագա չի։ Ոչից պարզ է։ Դրանն են հակադրում, ասում են մեր հիմա տեսեք, իշխանությունը տնտեսությունը այն վիճակի են հասցրել եւ հասարակությունը, որ ասում են մենք մեր հասցրած վիճակով, իհարկե իրանք տես չեն ասում, բայց ըստ էության դա ոչինչ չունենք Եվրոպա արտահանելու։ Չունենք մենք այդ մակարդակի տեխնոլոգիաները, տալու բան չունենք այդ շուկային։ Ռուսական շուկան, քանի որ թեր զարգացած է, ստեղ մենք էլի մրցունակ ենք։ Այսինքն տնտեսական առումով էլ Ռուսաստանը նախ առաջինը նման փիլիսոփայությունը ընդհանրապես դա փիլիսոփայություն չի, դա իրողություն է։ Չէ, բայց ամեն դեպքում երկրները պիտի տնտեսությունեն զարգացնեն մրցունակ շուկա, եթե մրցակցություն չկա, դու մրցունակ ապրանք չես ստեղծի։ Բայց այդտեղ ուրիշ հարց է առաջանում։ Նույն Ռուսաստանի հետ մենք ասենք ունենք բազմաթիվ պայմանագրեր, առևտրատնտեսական, նույն առևտրի ազատ գոտու պայմանագիրը 2011-ի ասենք ԱՊՀ շրջան եւ այլն։ Այսինքն կա արդյոք մի ապրանք, որը մենք արտահանում ենք եւ կարող ենք ավելի մեծ ծավալներով արտահանել, մեզ բացակայում էր անդամակցությունը։ Իհարկե ոչ։ Իհարկե ոչ, որովհետեւ ցանկացած սա երությունը մաքսային միություն է, մաքսային միության հիմքում ընկած է համատեղ միասնական սահմանների առկայությունը։ Օրինակներով նայենք հարցը։ Եթե ես որպես, ասենք, գործարար պիտի բեռնատարի մեջ բեռը դնելուց հետո ձևակերպումներ անեմ այդ ամբողջը, որովհետև ես պիտի տարանցիկ Վրաստանի վրայով անցկացնեմ։ Հետո նորից գործ ունենամ ռուսական մաքսավորների հետ, սահմանապահների հետ այդ ամբողջը, իմ առավելությունը դրանից ինչ է շահում։ Դա մնում է այդ ամբողջը նույնը։ Այդ ամբողջը ոչինչ գործարանի համար ոչինչ չի։ Դուք հիմա խոսում եք Շավարժ Քոչարյանի նման սեպտեմբերի 3-ից առաջ։ Դե հիմա որտեվ այն ժամանակ ինքը ճիշտ էր ասում, հետո փոխվեց։ Չէ, այստեղ գիտեք բազմաթիվ, օրինակ շատ կոնկրետ մի դեպք ասեմ, որը այս երկու օրը ես անձամբ եմ առնչվել։ Ես հաճախ եմ ճամփորդում եւ բնականաբար նաեւ հաճախ Aeroflot-ով էի ճամփորդում Մոսկվայի վրայով, բնականաբար իր հետ հանձնում ես ինչ-որ մի կետում, գալու Երևանում ստանում եք։ Իսկ դուք գիտեք սանից հետո որ դուք անգամ տրանզիտով թռնելն եք Մոսկվայի վրայով, պիտի գաք Մոսկվա, ձեր իրերը ստանաք, մաքսային, ոնց որ ասած, մաքսազերծում անցնեք, որտեղ առաջի կետը դա է։ Հետո նորից հանձնեք Երևանի թռչքի վրա եւ գաք։ Սա արդեն անհարմարություն է։ Եվ սա ասենք տարեկան մի քանի 100,000 մարդու համար անհարմարություն կստեղծի։ Սրանք կոնկրետ ի վերջո վերացական չեն այս պայմանագրերը։ Այս բոլոր պայմանագրերը, միությունները, ամեն ինչ
հանուն մարդու է, որ մարդը ավելի լավ, ավելի վստահ ապրի, այս ամբողջը։ Ես անդրադառնալով մեր նախ այդ սկզբի խոսակցությունը, անգամ սուվերենիտետ ինքնիշխանությունը ինքնանպատակ չի։ Դրա մի մասն էլ կարելի անցնել, միգուցե ամբողջը կարելի անցնել, եթե գիտես ինչի դիմաց ես անցնում։ Ինչ է նույն Եվրոպական միություն այսօր շատ երկրներ կա, տարիներով Թուրքիան նայեք 62-63 թվականին հերթի է կանգնած։ Ինչի է ուզում մտնի իր սուվերենիտետը կորցնի, որտեղ ինքը հասկանում է, որ դա լավ կլինի իր քաղաքացիների համար։ Այդ ձեր ասած նոր տեխնոլոգիաները կգան, երկիրը կզարգանա եւ այլն եւ այլն։ Իսկ մենք եւ օրինակ նախկին Ալբանիան ամենասուվերեն երկիրն էր Էնվեր Խոջայի ժամանակ։ Չէ, ոչ մեկից կախում չուներ, ինքը իր համար էր, բայց արդյոք դա լավ էր այդ բարձրացած սուվերեն, ոչ։ Ուրեմն այստեղ անգամ այն չէ, որ մենք սուվերենության մաս ենք զիջում։ Այստեղ այն հարցը, որ դրա դիմաց մենք ինչ ենք ստանալու։ Քաղաքացին, կոնկրետ քաղաքացին, ինչ է ստանալու, կոնկրետ գործարարը, կյանքը էժանալու է, կյանքը ապրանքը էժանանալու է, մենք գիտենք, չէ՞ որ ապրանքները թանկանալու են։ Դեռ ոչ, 5-6 տարի ոչ։ Չէ, 5-6 տարի ոչ, մոտ 700 ապրանքի վրա, բայց այնտեղ 7000-ից ավելի ապրանք կան, ախ, այդ եւ բավականին շատ ապրանքներ թանկանալու են, սա մեկ, հաստատ թանկանալու են։ Երկրորդը, արդյոք կյանքը վերջանում է 5-6 տարով, իսկ 5-6 տարի հետո ինչ ալնելու։ Տեսեք, Ռուսաստանը Կիրգիզիային պիտի 1 միլիարդից ավել, 1.5 միլիարդ դոլար փող պիտի տա անցումային շրջանը, այսպես ասած, ավելի փափուկ անցկացնելու համար։ Մենք անգամ դա չկարողացանք բանակցենք։ Այդ միլիարդ ու կես էլ մեծ այն, որ այստեղ խնդիրներ կա կարգավորելու այդ ամբողջը։ Մյուս կողմից, մենք չմոռանանք անդամ ենք բազմաթիվ այլ կառույցների, այսինքն առևտրի համաշխարհային կազմակերպությունը, չէ՞, եւ այդ շրջանակում պարտավորություններ ունենք, այսինքն ունենք 0% եւ 10%-անոց մաքսադրույք։ Հիմա հակասությունները առաջանալու այն մաքսադրույքները, որ կա Եվրասիական տնտեսական եւ առևտրի համաշխարհային կազմակերպության, եւ արդեն հարցը այսպես է դրված, որ Հայաստանը չպիտի բանակցի, այլ Հայաստանը եւ Ռուսաստանը միասնաբար, ըստ էության, որ ասում է Ռուսաստանը մեր անունից պիտի բանակցի, բայց ինչ լուծում այդտեղ կգտնենք դեռ էլի պարզ չէ, որտեղ շատ եվրոպական ընկերություններ, որոնք ենթադրենք երկարաժամկետ պայմանագրեր ունեն Հայաստանի հետ կնքած, ապրանքի ներմուծման եւ այլն բան, տուժելու են եւ իրանք դիմելու են եվրոպական տարբեր դատարաններ եւ այլն տնտեսական հարցերը։ Ով է այս հսկայական եւ դատական եւ տուժ ու տուգանքի ծախսերը վճարելու։ Այստեղ բավականին խնդիրներ կան, որոնց մասին չի խոսում, որտեվ մի sense առաջակաշվում է անվտանգության հարց, Թե լավ հասկացանք, բայց երկիրը բացի անվտանգությունից նաև ունի առօրյա կյանք, ունի, այսինքն հիմա ինչ ենք անում, մենք անվտանգությունը պահում ենք, երկիրը դատարկվում է, ժողովուրդը գնում է, բնակչությունը ծերանում է եւ ասում ենք, չունենք այլ ընտրանք ախր։ Որն է։ Եթե դուք պարլամենտում ելնեք, ինչպես կքվեարկեիք։ Ես դեմ կքվեարկեի։ Դեմ կքվեարկեի։ Այո, միանշանակ դեմ կքվեարկեի։ Բարի, պարոն Պապյան, ՄԱԿ-ում շրջանառության մեջ է դրվել հայտարարության տեքստ, որում դատապարտվում է Ադրբեջանի այս քայլը։ Եթե հաշվի առնենք, որ Հայաստանը մի քանի անգամ ՄԱԿ-ում միացավ բանաձևերի, որը դեմ էր, մենք մնացինք շատ էկզոտիկ երկրների հետ, Հյուսիսային Կորեա եւ այլն։ Ինչպեսին կլինի միջազգային հանրության արձագանքը։ Ես չեմ կարծում, որ այս բանաձևը կանցնի հենց այդ նշած պատճառով եւ այլ շարժ։ Նախ, բայց չէ՞ որ մենք դնելուց առաջ հաշվարկում ենք։ Դե դնելուց առաջ դա դրվել է զուտ են բանի համար, որ հիմա լրատվություն տարածվեց, որ ՄԱԿ-ում շրջանառության մեջ է դրվել։ Մարդկանց մի մասը չի հասկանում դա ինչ է նշանակում։ Մարդկանց թվում է, որ ասենք ՄԱԿ-ը դա ընդունել է կամ ինչ որ քվեարկել է, ՄԱԿ-ում շրջանառության մեջ դնել դա ոնց որ ասած քո անդամ երկրի իրավունքն է, քարտուղարության միջոցով շրջանառության մեջ է, բայց քանի դեռ այն չի քվեարկվել եւ չի անցել, բնականաբար դա չի կարող։ Բայց բարձր որ մի օր քվեարկվելու է, չէ՞։ Հա, բայց արդեն շահը եղավ այդ ինֆորմացիայի այդ կտորը, սա որ ՄԱԿ-ում շրջանառության մեջ է դրվել, բոլորն իմացան, բայց երբ որ կքվեարկվի եւ դա չի անցնի, դրա մասին ոչ ոք չի խոսում։ Այսինքն դուք վստահ եք, որ չի անցնի։ Ես վստահ եմ, որ չի անցնի։ Ինչու՞։ Նախ առաջինը ընդհանրապես մեր դիրքերը բավականին թույլ է ՄԱԿ-ում օբյեկտիվորեն թույլ է։ Այստեղ որևէ մեկը մեղքը չի, որովհետև մենք ոչ ասենք այդ մուսուլման երկրների շրջանակի մեջ ենք, ոչ լատին ամերիկյան, այդ ինչ որ խմբավորումներ կան, որ իրենք ընդհանուր շահեր ունեն կամ պատմական արմատներ ունեն։ Մենք եվրասիական խմբավորման մեջ ենք։ Դե եվրասիականն էլ այդ մի 4 երկիր այլ Բելարուսն է, Ղազախստանն է, Ռուսաստանն է եւ մենք։ Հա 4 երկիր կարող է։ Ղազախստանը էլ ավանդաբար մեր օգտին չի քվեարկում։ Դե դա էլ կա, հիմա այդ եմ ասում, կարող է մենք Ռուսաստանն էլ շատ դեպքերում։
Մի նայեք, որ Ռուսաստան, մի հատ նայեք քվեարկությունների, ասենք, ԵԱՀԿ-ում եւ մյուս տեղերում տեսեք բանը, այսինքն ոնց քանի անգամ է Ռուսաստանը մեր դեմ քվեարկել։ Իհարկե պատճառաբանությունն է սա, ինչ տարբերություն մենք կողմ կամ դեմ կլինենք եւ նա բանաձևն ասներ, բայց դա բան չի, էլի, հիմնավորում չի ամեն պարագային։ Ուզում եմ ասեմ օբյեկտիվորեն մեր վիճակը բան չէր, բայց նաև ձեր նշած այս հակամարտության մեջ Արևմուտք Ռուսաստան մեր քվեարկությունները եւ հայտնվել այս վիճակի մեջ իհարկե ավելի շատ մեր դեմ բան կա։ Այսինքն մենք ներքին PR-ի համար ենք այս քայլին գնացել։ Տվյալ կարծում եմ այս բանը կոնկրետ սա հենց դրա համար է արված։ Կոնկրետ սա։ Հա, բայց չէ՞ որ երբ որ մերժվի դա հակա-PR կլինի։ Դրա մասին ոչ ոք չի խոսա, չի։ Ոնց չեն խոսա, դա գաղտնի պայլան հնար է։ Չէ, գաղտնի պայլ չէ, հարցը գաղտնի պահելը չի։ Բա ոնց չեն խոսա։ Ուրեմն կա լուր լրատվական դաշտում, որը, այսպես ասած, ինտերնետի դարում ինֆորմացիան թաքցնել անհնար է։ Համաձայն եմ, բայց անգամ ինտերնետի դարում մի քանի հեռուստաընկերություններ կան, որոնք հիմնականում տնօրինում են, այսպես ասած, մարդկային մտածողություն, դրանք ազդեցությունն են։ Ինտերնետի դարը այդպես, հա, երիտասարդության ինչ որ մի թեվ կա, տոկոս կա, բանը երիտասարդությունը այդքան մեծ տոկոս չի կազմում Հայաստանում։ Այսինքն, հա, դրանց համար չկա, բայց սովորական մեծ մասը ժողովրդի համար դա հեռուստատեսություն, առաջին հերթին հանրային հեռուստատեսությունն է եւ մի քանի նաեւ ձեր է թվում։ Այսինքն դուք կարող եք դրա մասին խոսալ, բայց վստահ եղեք, որ ասենք հանրայինը երբեք չի ասի դրա մասին եւ ուրիշ բաներ։ Այնպես որ մենք ականատես բազմաթիվ անգամներ եղել ենք, ոնց է, այսինքն նպաստավոր ձևով ինչ որ մի քայլ փոքր քայլ ուռճացվում ներկայացվում եւ հակառակը ոնց է։ Ամեն դեպքում, բայց ամեն դեպքում, եթե ասենք հիմա չի անցնի, բայց ենթադրենք անցավ դատապարտող, այսինքն ինչ դի դատապարտեն, նույն ձևի վստահ եղեք, որ փոփոխություններ ամտնելու, էլի լղոզված ինչ որ մի հայտարարություն ալնելու շատ բան, բայց դա չի էական։ Ես ավելի ակնկալում եմ, ես սպասում եմ, որ մեր պետությունը իր խոստումը կատարի։ Այսինքն համարժեք հակահարված տալու մասին։ Չտվեցինք համարժեք հակահարված։ Այսինքն ինչ մենք դիակտերին հետ բերեցինք եւ մի քանի օքել սպանեցինք։ Չէ, դա համարժեք չէ, իհարկե համարժեք չէ։ Այսինքն մենք ինչ ենք արել, մենք արել ենք մի բան, որը նվազագույն բանն էր, այսինքն մեր զոհված սպաների դիակները հետ ենք բերել։ Դա է, դա համարժեք պատասխան չի, վստահաբար համարժեք պատասխան չի։ Նրանք ուղղաթիռ են կորցանել եւ 3 բարձրակարգ սպա են ոչինչ ասել։ Այսպես խոսանք ռազմական տերմիններով, այսինքն դրա համարժեք առնվազն մի ուղղաթիռի համարժեք բանի եւ ավելով եւ սպանը թե չէ հիմա մի քանի խեղճ ու կրակ զինվորի սպանելը էնել ես ձեզ ասեմ վստահ եղեք որ նրանց կեսը թուրք չի այսինքն որ միշտ որտեվ վերջնական տվյալները որ մենք նայում ենք տարեկան եւ փորձում ենք ըստ զորակոչի տեղի որոշելու նաեւ անուններից մենք տեսնում ենք որ հսկայական թվով այդտեղ թալիշներ, լեզգիններ, ավարներ, թաթեր, այսինքն ոչ թուրքական ժողովուրդ։ Հիմա մենք չենք ստուգելու։ Չէ, ուզում եմ ասել, ազնագիր հետոնոր կրակին։ Պատասխանի իմաստը որն է, այսինքն որ դու ցավ ես պատճառում քո հակառակորդին, որովհետեւ ինքը զուսպ լինի։ Բայց տվյալ պարագայում, եթե մենք օրինակ տարեկան ոչինչ ասում ենք հակառակորդի ընդ պայմանական 100 զինվոր, 50 զինվորը այդ ազգային փոքրամասնություններից, մենք դա հոգուտ թուրքերի ենք այդ խաղը իրականացնում, այսինքն ինքը իր խնդիրներից մեկն է լուծում։ Այդ ազգային փոքրամասնությունները եւ թվապես է փոքրացնում եւ նաեւ դրդում է արտագաղթելու։ Ինչպես որ այստեղ շատ խոցելի է մեր դիրքերը այն առումով, որ եթե այսինքն համարժեք պատասխան տալու մեր հնարավորություններն էլ քիչ է, այսինքն սահմանի երկայնքով, որտեվ իրենք ունեն 200 կիլոմետրանոց այսպես կոչված զորակոչի օրենք, որ այսինքն այդ զորակոչի վայրից 200 կիլոմետր հեռավորության վրա պիտի ծառայի եւ դա իրենց հնարավորություն է տալիս բուն թուրքերին տանել թիկունք, իսկ ազգային փոքրամասնություններին բերել դնել Ղարաբաղյան ճակատի վրա առաջի գիծը։ Բարի, պարոն Պապյան, Թուրքիայի պարլամենտում հայտնվեց հայոց ցեղասպանությունը դատապարտող բանաձև։ Ոչ միայն դատապարտող, այլև ներողության եւ փոխհատուցման մասին է խոսում։ Մեր մոտ մի տեսակ չկա դրա, մենք adekvat է մեր ռեակցիան այս իրադարձություններին։ Որտեղ համաձայնում ենք սա աննախադեպ բան է։ Կարծում եմ, որ սա դեռ ավելի թափկավակի այս լուրը ըստ նաև քննարկումների իհարկե սա աննախադեպ է, բայց հենց այս բերած ձեր օրինակը ցույց է տալիս, որ ինչպես կարելի է ցանկացած լուր
կիսակուն վիճակի պահել կամ ուռճացնել, այսինքն, հա, ինտերնետում գրվեց, բայց եթե դրա մասին չասվի, չխոսվի, դուք չհրավիրեք ինչ որ վերլուծաբանների դա չխոսա, ի վերջո այդ լուրը կանցնի կգնա։ Իսկ քաղաքական գնահատականով իհարկե դա աննախադեպ է։ Իհարկե պարզավոր խորհրդարանը չի ընդունի, բայց գիտեք, ճանաչման, դատապարտման եւ հատուցման, այսինքն այնտեղ բարոյական եւ նյութական հատուցման մասին խոսելը, դա արդեն մեծ բան է։ Եվ սա ցույց է տալիս նաեւ այն առումով, որ տեսեք, որ Թուրքիան բավականին իսկապես առաջադիմել է իր համեմատությամբ։ Բացարձակ առումով դա բավականին, այսպես ասած, ոչ դեմոկրատական երկիր է, բայց իր համեմատությամբ, ասեն խորհրդարանում, որ իրեն կարող են։ Մենք հասկանում ենք, որ այդտեղ տարբեր շահեր կա, բայց այնուհանդերձ դա շատ կարևոր քայլ է։ Հնարավոր է նման բան 10 տարի առաջ Թուրքիայում։ Կարծում եմ չէ։ Եթե հնարավոր լիներ, այն ժամանակ կարվեր նախ։ Մյուս կողմից այս բոլոր, որ հայկական հարցերը շոշափում են, սրանք քրդական ծագումով падգամավորնել են տվյալ դեպքում այդ թուրքական միջավայրում։ Այո, այդ կնոջ ազգանունը կարծեմ Թունջելի է, Թունջելին էցի դերսիմն է, այսինքն մենք այդ զազաներն են այդտեղ ապրում, այսինքն եւ իրենք այլ, ինչ ասենք, ոչ միայն ծագումն է, այլ նաեւ իրենց մտածողությունն ու եւ վերաբերմունք, իրենք ալևի են եւ իրենք իրենց անգամ մուսուլման չեն համարում։ Այնպես որ այստեղ տարբեր գործոններ կա, իրենք նախ շատ մոտ են համարում հայերին, նաեւ բավականին, այսպես ասած, խառնամուսնություններ ա եղել հատկապես հետեղեռնյան շրջանին։ Այս ամբողջը գործոններ են, որոնք նպաստում են։ Հնարավոր է Թուրքիայում առանց վերահսկողության նման քայլ։ Մտցնել որոշեցին, որ հա, չէ, մտցնել հնարավոր է, դա հնարավոր է, որտեղ այդ կուսակցությունները ի վերջո այդպես չեն վերահսկում։ Առաջադրել հնարավոր է, դա, բայց անցնել ուրիշ է, դա շատ նման է այդ ՄԱԿ-ի, այսինքն բանաձևին, այսինքն կամ նախագծին ավելի ճիշտ, որ առաջադրել կարելի է, բայց վերջնականը բան։ Երբ Էրդողանը ապրիլի 23-ին տենց կիսաներողության նման տեքստ արտասանեց, ցավակցություն է, դրական ներողություն է։ Հայաստանում զգալի մասը փորձագետների, քաղաքական գործիչների, պետական գործիչների դա գնահատեցին որպես ծուղակ։ Սա կարելի է նույնպես ինչ որ ծուղակ գնահատել, թե ոչ։ Հերթական կայլը 100-ամյակին։ Չէ, ես սա ծուղակ չէի գնահատի, որովհետև կոնկրետ այդ կուսակցությունը եւ այդ մարդիկ, այսինքն առանձնապես շահագրգռված չեն Էրդողանի համար ծուղակ պատրաստելու մեր դեմ, էլի։ Այդպես չէ։ Պարզապես իրենք իրենց խնդիրներն ունեն լուծելու Թուրքիայի պետության հետ եւ 100-ամյակը իրենց համար էլ, այսինքն քրդերի համար, քրդախոսների համար եւ այդ մյուս հնարավորությունա շոշափել այս հարցերը։ Ի վերջո անընդհատ խոսվում է, որ Թուրքիայի կողմից քրդերի դեմ իրականացվում է ցեղասպանություն եւ այլն բան, ու քրդերն են ավելի շատ դա հնչեցնում, չի ասի այդ ծավալները երբևէ ընդունել է, բայց մենք գիտենք, որ այդ կոտորածները կա, այսինքն հնարավորությունա մեր միջոցով հնչեցնելու իրենց համար ցավալի հարցերը։ Պարոն Պապյանին վերջին հարցը, մենք ինչ ենք ուզում։ Այդ ցեղասպանության 100-ամյակ։ Այո, մենք չէ, ընդհանրապես աշխարհից Թուրքիայից կա ձևակերպված մեր ցանկությունը։ Եթե 100-ամյակի ավանդական, որ մենք միշտ ասում ենք 99-ամյակին, 57-ամյակին, 80-ամյակին։ Գիտեք, իմ պատկերացումը հետևյալն է, որ 100-ամյակին Հայաստանը պիտի հստակ, Հայաստանի իշխանությունը, պետությունը հստակ պիտի ձևակերպի իր պահանջները։ Այսինքն դեռևս ձևակերպված չի։ Չէ, կա ընդհանուր կարգախոս, հիշիր եւ պահանջիր, այսինքն, բայց կա կոնկրետ քաղաքական խնդիր։ Չէ, հենց այդ եմ ասում, դա չկա, այսինքն այդ պահանջիր ինչը պահանջի, ինչի հիման վրա։ Ես կոնկրետ գիտեմ ինձ համար եւ իմ շրջանակի համար, այսինքն ես ինչ եմ ուզում, ինչի հիման վրա եմ ուզում եւ այլն բան։ Բայց պետությունը դեռ դա չի բարձրաձայնել, մենք չգիտենք, եթե պիտի 100-ամյակը սահմանափակվի միայն ավելի շատ գրքեր տպենք, ավելի շատ։ Չէ, դա անիմաստ է։ Ես ես կարող եմ վստահել, մենք ինչքան ավելի շատ գրքեր տպենք, թուրքերը 10 անգամ ավելի շատ գրքեր են տպում։ Գնացեք, մտեք ցանկացած արևմտյան գրախանութ եւ գրադարան, համալսարանական եւ տեսեք մի հայկական գրքի դիմաց 15 թուրքական գիրք կա կամ պրոթուրքական։ Այսինքն այդ ոլորտում, որտեղ իրենք հնարավորությունները շատ մեծ է, չեն կարող։ Հետո ուրիշ հարց կա։ Արդյոք մեր
խնդիրը ցեղասպանության ճանաչումն է, մեր նպատակը։ Ես կարծում եմ դա մշտապես միջոց է եղել, դա նպատակ չի եղել ցեղասպանության ճանաչումը։ Եթե ցեղասպանության ճանաչումին չհաջորդի հատուցումները, այդ թվում նաև տարածքային հատուցումը, որտեղ բուն նպատակը հայերին կոտորելով հայերի հայրենիքը բռնազավթելն էր։ Ինձ համար որևէ դրանից ավելի ցածր պահանջ ընդունելի չէ։ Այսպես դաշնակցաբար ավարտում ենք այսօր մեր եթերը, շնորհակալություն պարոն Պապյան։ Սիրելի հեռուստատողներ, մենք կհանդիպենք ցտեսություն։ Հաղորդման գլխավոր գործընկեր Vivacell MTS։ Հաղորդման հովանավոր Նորտուն շինանյութի խանութների ցանց։ Հաղորդման հովանավորն է Gautier ֆրանսիական կահույքի սրահը։ Gautier կահույք կյանքի համար։ Հաղորդման հովանավորն է Autolife ընկերությունը։ Հաղորդման հովանավոր Converse Bank։ Հաղորդման հովանավորն է Seymour & Co ընկերությունը։ Ցանկանում եք տեղադրել ջեռուցման համակարգ, սակայն գումարը չի բավարարում։ Այս առաջարկը հենց ձեզ համար է։ Նորտուն խանութների ցանցից գնեք ապարիկ ջեռուցման համակարգ Fonditал իտալական կաթսայով եւ Imas իտալական մարտկոցներով, ամսական վճարելով սկսած 14900 դրամից։ Բայց սա դեռ ամենը չէ։ Տեղադրեք ջեռուցման համակարգ մինչև դեկտեմբերի 15-ը ու կստանաք նաեւ հաճելի անակնկալ։ Նորտուն, ջերմություն ձեր ընտանիքում։ Gautier նորավոճ ֆրանսիական կահույք արդեն Հայաստանում Gautier կահույք կյանքի համար Գորյունի 5 Եթե կանգնած եք, նստեք եւ հիմա պատկերացրեք նրա գույնը, նրա փափուկ ընթացքը, զորությունը եւ հաճույքը։ Իսկ հիմա իրագործեք ձեր երազանքը ընդամենը 1 հեռախոսազանգով 39-30-80 Autolife ԱՄՆ-ի դիլերներից Lexus մեքենաների գնում, տեղափոխում Հայաստան, մաքսազերծում եւ ուշադրություն։ 1 տարվա երաշխիքի տրամադրում։ Զանգահարեք հենց հիմա եւ ստացեք նաեւ 10% զեղչ բոլոր մեքենաների համար։ Ապահովագրեք ձեր կանացիությունը։ Երկար սպասված Casco ավտոմեքենայի ապահովագրություն կանանց համար։ Հատուկ սակագին միայն կին վարորդներին Ingo Armenia-ի կողմից։ Եվ հավելյալ զեղչ Converse Bank-ի Women's քարտապաններին։ Ingo Armenia, վճարում ենք միշտ։ Seymour & Co. Հայտնի անուն հայկական շուկայում։ Ցինկապատ եւ գունավոր տանիքի բարձրորակ ծածկեր, մետաղական կղմինդրներ, նորագույն տեխնոլոգիաների եւ ծառայությունների անընդհատ ավելացող ցանկ։ Seymour & Co. խանութների ցանց։ Ուշադրություն, այսուհետ ձեռք բերեք տանիքի համար անհրաժեշտ բարձրորակ շինանյութ 1 վայրից։ Իսկ մեր մասնագետները 0-ից մինչև վերջ իրականացնեն չափագրման, տեղադրման եւ մոնտաժային ողջ աշխատանքները։ Seymour & Co. Լավագույն թիթեղները ձեր օջախի համար։